Չարենցավանում փակեր դեպի երկրորդ Արցախյան պատերազմի հերոս Վարդան Կոնջորյանի տուն տանող ճանապարհը։ Մարդիկ հավաքվել էին հերոս տղայի հիշատակին նվիրված հուշարձանի բացմանը։ Այս սրբավայրը մեր քաղաքիների, մեր հերոսների արյան շնորհիվ է։ Նրանց արյան շնորհիվ է, որ մենք կարող ենք այսօր արարել, և նրանց շնորհիվ է, որ այսօր մեր սերունդը կարող է գոյատևել։ Ծանոթ թե անծանոթ, բոլորն էին եկել Վարդանին իրենց հարգանքի տուրքը մատուցելու, զգալու նրա ներկայությունը ու վերջին շունչը։ Վարդանի ուսուցիչը պատմում է, հայրենասեր էր մինչև ականջների ծայրը։ Չարենցավանի համար երկու հիմնական դպրոցի աշակերտ Վարդան Կոնջորյանը իր ծննդավայրում միակ հերոսը չէ, երեք հոգին կրվել ու զոհվել են հանուն հայրենիքի պաշտպանության։ Դեռ 5-րդ դասարանից ես ծանոթացնում եմ զենքերին, հակված էր զենքին, զինտեխնիկային, զինամթերքներին։ Շատ հարցերով լի նա միշտ ձգտում էր, որ իր հարցերին լիարժեք պատասխան տրվի ռազմական գործնեության և պատերազմական գործնեության։ Նա ինձ հարցեր էր տալ, ընկեր Թորոսյան, դասերը անցկացնեք, ձեր մարտական գործնեությունը պատմեք, ասեք, ձեր կյանքի, ձեր անցածից, թուրքերի հետ հանդիպում, ասենք, պատերազմական գործողությունների ժամանակ։ Վարդանը միշտ ձգտում էր ներգրավվել փրկարար աշխատանքներում ու ցուցաբերել առաջին օգնություն իր դասընկերներին, ընկերներին կամ ուղղակի ծանոթներին։ Ծնողները Ալբերտ Կոնջորյանն ու Էլմիրա Բալաբեկյանը դժվարությամբ են խոսում, աչքերի թախիցն է խոսում բարերի փոխարեն։ Շարժանի բացումը ճիշտ ասած մենք որոշեցինք յուտ որպես չգիտեմ ոնց կարելի ասել սրտեղով անկելին ոնց թաղամասի մեջ մի հատ գեղեցիկ անկյուն, որ մեր հերոսների, մեր Վարդանի, մեր Վարդան հերոսի համար մի հատ անկյուն ունենանք, որ ամեն անձն դառնալուց մարդիկ օգտվեն են, ջրից խմեն, օրհնեն, փարտան մեր հերոսներին, մեր Վարդանին։ 18 տարեկանում Վարդան Կոնջորյանը մեկնեց ծառայության։ Սկզբնական շրջանում ծառայությունն անցավ հոկտեմբերանում, այնուհետև Ֆիզուլիում։ Պատասխանատու ծառայող էր, իր առջև դրված խնդիրները կատարում էր անխափան, նվիրված էր հայրենիքին, միշտ ցանկանում էր գտնվել առաջնագծում ու ճակատ ճակատի կռիվ տալ թշնամու հետ։ Երբ պատերազմը սկսվեց, Վարդանը ընդամենը 9 ամսվա ծառայող էր։ Հոկտեմբերի 10-ին զանգեց, ասեց, որ մեզ տեղափոխում են, ուրիշ տեղ են տեղափոխում, ավելի ապահով տեղ, երևի այդ բառը ինքը ասել ավելի ապահով, որ մենք հանգիստ լինենք։ Երկու օր զանգ չկար, հետո տենց զգացինք, որ արդեն ինչ-որ մի բան է, ինչ տենց չարչարվելով գտանք, մի կարելի ասել 64 օր հետո։ Նու ոչ թե գտանք, այլ տեղ գիտենք, ուղղակի հնարավոր չէր դուրս բերել։ Վարդանի մարմինը մնացել էր թշնամուն անցած տարածքներում, թույլ չէին տալիս, որպեսի որոնողական աշխատանքներ իրականացվեն։ Վարդանի մարմինը դժվարությամբ են գտել ու դուրս բերել։ Մայրը, Էլմիրան, պատմում է, անվերջ կարելի է խոսել որդու մասին. Լույս տղան չափազանց ազնիվ էր ու բարի, իսկ հայրենասիրական ոգին չափազանց մեծ էր։ Վարդանի այդ հայրենասիրական ոգին դեռ փոքրուց կար, այդ հայրենասիրական երգերը միացնում էր բարձր ու հետն էլ երգում էր, քույրը ասում էր կատակով դաշնակ դրոն ես դու, այդ ժամանակվանից կար այդ ոգին, ուղղակի մենք չենք հասկանում փաստորեն։ Արևիկ Օսիպյանն էլ, որպես նախկին երկրապահ, հայրենասեր միկին, խորը կսկիծ է եկել Վարդանի հուշարձանի բացմանը։ 30 տարի առաջ պատերազմելու ու հաղթել էինք, որպեսի այսօր առողջ սերունդ ունենայինք, այլ ոչ թե կրկին հազարավոր զոհեր տայինք։ Ես 5000 երեխա կորցրեցի, կորցրեցի ամենամեծ և ամենաբարձր մակարդակի տեր նվիրյալներին, նրանք իրոք անմահ են, դրանք չեն մահացել, դրանք միշտ մեր կողքին են մնալու, մեզ հետ, և մենք միշտ ասելու ենք, նրանք կան, պիտի լինեն, ու մենք պիտի շատանանք։
Վարդանն անմահ է ու նա կա, ինչպես այս անվերջ հոսող ցայտաղբյուրի ջուրը։ Այնպես էլ 19 տարեկանում անմահացած Վարդանը արդեն հավերժացել է։ Անցորդների սրտներին դարման թողել է սառը ջուրը, որ խմեն Հագենան ու օրհնեն հերոսին։ Այդ մի կում ջրի, մի շունչ կյանքի ու մի բուր հողի համար։ Բայց քեզ կհիշենք, մեր հերոս Վարդան։ Լուիզա Սարգսյան, Մարի Մանուկյան, Սամվել Իսրայելյան, Arm News.